հարգելի ու կնդիրներ, նախապես ուզում եմ շեշտել, որ այս ֆիլմի նպատակը մեր ազգի արժանիքների սնապարծ մեծարումը կամ էլ թերությունների հորոտեսական վատաբանումը չէ։ Մենք հնագույն ազգերից մեկն ենք, ունենք և դեռ կունենանք մեր արժանապատիվ դերն ու տեղը քաղաքակրթության պատմության մեջ։ Իհարկե, այսօրերի աշխարհաքաղաքական ալեկոծությունների մեջ հերթական անգամ ակամայից հայտնված հայ ազգի համար իսկապես դժվար օրեր են։ Եվ ապագայի մասին բազմաթիվ մռայլ ու անհույս կանխատեսումներ կան շատերի սրտում։ Սակայն ես լավատեսորեն հավատում եմ, որ մեր ազգը այս անգամ էլ Աստծո օգնությամբ կդիմակայի փոթորկին և կշարունակի իր քրիստոնեական ընթացքը ավելի իմաստնացած։ Եվ որպես իմ լավատեսության անհիմն չլինելու ապացույց, ուզում եմ մեջ բերել Աստվածաշնչի մարգարեություններից մի հատված, որում խոսվում է աշխարհի վերջնական իրադարձությունների մասնակից որոշ ազգերի մասին։ Եվ տիրոջ խոսքը եղավ ինձ ասելով. Մարդի որդի, երեսդ դեպի Գոգ Նարամագոգի երկրում, դեպի Ռովսի, Մոսոքի և Թոբելի իշխանը և մարգարեացիր նորավերա, և ասիր, այսպես է ասում Տեր Եհովան, ահա ես քեզ դեմ եմ, ով Գոգ, Ռովսի, Մոսոքի և Թոբելի իշխան, և քեզ պիտի ետ դարձնեմ, և կարտեր պիտի դնեմ քո կզակներին, և քեզ պիտի հանեմ, և քո բոլոր զորքը, ձիերն ու ձիավորները, բոլոր շքեղությունով հակված վահանավորների և ասպարակիրների մեջ ժողովքը, որոնց ամենքն էլ սուր բռնողներ են, պարսիկները, եթեովպացիները և փուդացիկ նորանց հետ, ամենքն էլ ասպարակիր և սաղավարտավոր, գոմերը և նորաբոլոր գունդերը, Թորգոմայի տունը, հյուսիսի ծայրերիցը և նորաբոլոր գունդերը, շատ ժողովուրդներ քեզ հետ։ Պատրաստ եղիր և պատրաստիր քեզ և բոլոր ժողովքը, որ ժողովվել են, և դու նորանց պահապանը եղիր։ Շատ օրերից հետո պիտի այցելվիս։ Տարիների վերջին դու պիտի գաս այն երկիրը, որ սուրիցը ետ է առնված և շատ ազգերից ժողովվածի վերա, Իսրայելի սարերի վերա, որոնք մշտնջենական ավերակներ էին, բայց ազգերի միջից դուրս բերվեցան և ամենքն էլ ապահով են բնակվում։ Բայց դու մրրիկի պես պիտի վեր կենաս գաս երկիրը ծածկելու համար եղող ամպի պես պիտի լինես, դու և քո բոլոր գունդերը և շատ ազգեր քեզ հետ։ Աստվածաշունչ, Եզեկիելի մարգարեություն, 38 գլուխ, 1-9 համարներ։ Մովսես Խորենացու պատմություն հայոց աշխատության մեջ հայ ազգը անվանվում է Թորգոմատուն։ Աստվածաշնչյան այս մարգարեությունը հստակ նշում է, որ տարիների վերջին, այսինքն այս աշխարհի վերջնական իրադարձությունների ժամանակ, շատ ազգերից կազմված կոալիցիոն զորքերի շարքում կլինեն նաև Թորգոմատան զորագնդերը։ Եկեք չկենտրոնանանք Իսրայելի դեմ այդ կոալիցիոն զորքերի գործողություններին մեր հայկական զորագնդերի մասնակցությունը դրական կամ բացասական գնահատելու վրա։ Կարծում եմ, բոլորս կցանկանայինք, որ հայոց բանակը կամա թե ակամա չներքաշվեր որևէ ազգի դեմ անարդարացի զավթողական պատերազմի մեջ։ Սակայն վերը մեջբերված Աստվածաշնչյան մարգարեության մեզ համար կարևոր իմաստը այն է, որ Հայաստանը և հայ ժողովուրդը Աստծո նախախնամությամբ հաջողությամբ ազատվելու են այս օրերի աշխարհաքաղաքական իրադարձությունների օրձանուտից, պահպանելով պետականություն և ազգային բանակ, քանի որ նշվում է, թե տարիների վերջին Թորգոմայի տունը և նորա բոլոր գնդերը մասնակցելու են այս աշխարհի վերջնական իրադարձությունների։ Այժմ վերադառնանք այս ֆիլմի բուն նպատակին։ Մենք ոչ ամենալավ, բայց ոչ էլ ամենամեղավոր ազգն ենք այս աշխարհում։ Սակայն այն, ինչ կատարվել և դեռ շարունակում է կատարվել մեր ազգի հետ, մտահոգիչ է։ Վերջին 1600 տարիների ընթացքում մեր ազգը կորցրել է սեփական տարածքի 9-10-րդ մասը,
մոտ 270 000 քառակուսի կիլոմետր, ընդ որում մոտ 25 000 քառակուսի կիլոմետրը ոչ վաղ անցյալում 1921 թվականին։ Հայ ժողովրդի գերակշիռ մեծամասնությունն ապրում է Հայաստանից դուրս օտարության մեջ։ 1000 տարուց ավելի բուն հայկական տարածքում մենք չենք ունեցել ինքնիշխան պետականություն։ Ինչ է սա՝ պատահականություն, սխալ որոշումների, չհամախմբվածության կամ դավաճանությունների հետևանք, սակայն որ ազգի մեջ չեն եղել կամ չկան այսպիսի բաներ։ Իսկ գուցե մեր ազգի հետ կատարվածը ավելի խորքային պատճառ ունի։ Այո, մեր ազգի պատմության մեջ կա մի շրջադարձային պահ, և շատերիս համոզմամբ մեր հետագա բոլոր անհաջողությունները հետևանք են այդ պահին կատարված իրադարձությանը համապատասխան լրջությամբ չվերաբերվելուն։ Այս ֆիլմում ներկայացվող նյութը վերցված է հայ պատմագիրներ Մովսես Խորենացու, Փավստոս Բյուզանդի, Ագաթան Գեղոսի հայոց պատմություն աշխատություններից։ Մեր կարծիքով ամեն մտածող հայի համար շատ կարևոր է գործնական հետևություն անել 4-րդ դարում Աստծուց հայ ազգին ուղղված մի մարգարեությունից։ Կարելի է համարել, որ այդ մարգարեությունը նախորդած եւ հաջորդած դեպքերի մասին 4-րդ եւ 5-րդ դարերում ապրած վերոհիշյալ պատմիչներից մեջբերվող հատվածները անմիջական ականատեսների հավաստի վկայություններ են։ Սիրելի հայազգի քրիստոնյա, քույր եւ եղբայր, հարգարժան ունկնդիր, խնդրում եմ համբերությամբ մինչև վերջ ունկնդրել այս խոսքը, որն այդ մարգարեության հավաստիության եւ մեր ազգի հետագա ընթացքի վրա ունեցած ազդեցության մասին փաստացի վերլուծություն է։ Նպատակը մեր ազգի դարեր շարունակ տևող անբարենպաստ վիճակից դուրս գալու հնարավորության բացահայտումն է։ Եվ սկզբում մեջբերված աստվածաշնչյան մարգարեությունը հաստատում է, որ այդ ելքը կա, սակայն քայլեր կան, որ մենք ազգովի պետք է հասկանանք և անենք։ Կրկին խնդրում եմ ուշադրությամբ լսել և համամիտ լինելու դեպքում փոխանցել այս տեղեկությունն ուրիշների։ Աստված բազմաթիվ անգամ իր մարգարեների միջոցով զգուշացնելով հորդորել է ազգերին կեղծ աստվածություններից հրաժարվելով իրեն վերադառնալ։ Սակայն սովորաբար այդ զգուշացումները անտեսվել են, ինչի հետևանքով հնագույն ազգերի մի մասը վերացել են, ուրիշները միաձուլվել են այլ ազգերի հետ, ոմանք էլ գոյատևում են որպես ծրված ազգային փոքրամասնություններ։ Հնագույն ազգերից քչերին է հաջողվել մինչև մեր օրերը պահպանել սեփական լեզուն, մշակույթը և տարածքը։ Հայ ազգը մեկն է դրանցից։ Ինչպես նշեցինք, Աստծո կողմից 4-րդ դարում մեր ազգին ուղղված մի շատ կարևոր զգուշացում է եղել, որի մասին քչերը գիտեն։ Եթե ոմանք էլ գիտեն, ապա չեն համարում, որ այն դեռևս գործնական նշանակություն ունի ազգի համար։ Սակայն հայոց պատմության վերջին 2000-ամյակների անգամ ոչ մասնագիտական ուսումնասիրությունը ակնհայտ է դարձնում, որ այդ մարգարեությունը իսկապես Աստծուց է եղել և որ հատկապես այսօր հայ ազգի ամեն անհատ կարիք ունի սթափ արձագանքելու այդ դեռևս գործող մարգարեությանը։ Մի փոքր նախապատմություն մինչ մարգարեության բուն նյութին և անտեսման հետևանքներին անդրադառնալը։ 301 թվականին հայերն աշխարհում առաջինը քրիստոնեությունն ընդունեցին որպես պետական կրոն արշակունիների տոհմից տրդատ երրորդ մեծ թագավորի օրոք։ Հիրավի, սա նշանակալի իրադարձություն է համաշխարհային քրիստոնեության պատմության մեջ։ Սակայն դեռևս առաջին դարում Հայաստանում արդեն կային քրիստոսի առաքյալներ Թադևոսի և Բարթուղիմեոսի կողմից հիմնադրված քրիստոնեական համայնքներ, որոնք թեև սակավաթիվ և ընդհատակյա էին, բայց լցված էին Սուրբ Հոգուզորությամբ և Աստծո սիրով։ Այդ երկու առաքյալների Հայաստան գալը Հիսուս Քրիստոսի խոստման կատարումն էր։ Եդեսիայի հայ արքա Աբգարը բորոտությամբ անբուժելի հիվանդ էր։ Լսելով Հրեաստանում Քրիստոսի արած հրաշքների մասին, Աբգարն իր սուրհանդակ Անանիայի միջոցով նամակ է փոխանցում Հիսուսին, խնդրելով գալ և բժշկել իրեն։ Ահա նամակի բովանդակությունը։
Աբգար արշամից աշխարի իշխան բարերար եւ փրկիչ Հիսուսիդ, որ Երուսաղեմում հայտնվեցիր ողջույն։ Լսել եմ քո մասին եւ այն բժշկությունների, որ կատարվում են քո ձեռքով առանց դեղերի եւ արմատների, որովհետեւ ինչպես ասում են, դու քույրերին տես ցնում ես, կաղերին քայլեցնում, բորոտներին մաքրում, չար ոգիներ ու դևեր հանում, դու նաեւ մեռածներին ես կենթանացնում։ Երբ այս ամենը քո մասին լսեցի, մտքումս դրի այս երկուսից մեկը. կամ որ դու Աստված կլինես, որ երկնքից էիչել, կամ Աստծո որդի։ Այս պատճառով քեզ գրեցի, աղաչելով, որ նեղություն կրես, գաս ինձ մոտ և բժշկես իմ ունեցած հիվանդությունը։ Նաև լսեցի, թե հրեաները քեզանից դժգոհում են և ուզում են քեզ չարչարել, բայց ես մի փոքր ու գեղեցիկ քաղաք ունեմ, որ երկուսիս է բավական։ Փրկիչը Թովմաս Առաքյալի ձեռքով գրված պատասխաննամակ է ուղարկում։ Երանի նրան, ով ինձ հավատում է, թե պետ տեսած չլինի, որովհետև իմ մասին այսպես է գրված, թե ովքեր ինձ տեսնում են, ինձ չեն հավատա, իսկ ովքեր չեն տեսնում, կհավատան և կյանք կգտնեն։ Իսկ որ դու գրեցիր, որ գամ քեզ մոտ, ես այստեղ պետք է կատարեմ այն բոլորը, որի համար ուղարկված եմ։ Երբ այս բոլորը կկատարեմ, կհամբարնամ նրա մոտ, որ ինձ ուղարկեց, և երբ համբարնամ, քեզ մոտ կուղարկեմ իմ այս աշակերտներից մեկին, որ քո ցավերը բժշկի և կյանք շնորհի քեզ և քեզ հետ եղողներին։ Քրիստոսին ուղղված Աբգար թագավորի նամակի բնօրինակը գտնվում է Հռոմի պապի անձնական հավաքածուում և պահպանվում է մինչ այսօր։ Թադևոս Առաքյալը առաջինն է գալիս Եդեսիայի հայոց փոքր թագավորություն և Աբգար թագավորին բժշկում բորոդությունից։ Առաքյալի միջոցով կատարվող հրաշքների և քարոշչության միջոցով պալատական իշխաններից էլ ոմանք դառնում են քրիստոնյա։ Այնուհետև Թադևոսը գալիս է մեծ հայքի գավառներ, քարոզում փրկության ավետարանը։ Հատկապես լայն գործունեություն է ծավալում Արտազգավառում, որտեղ հայոց սանատրուկ թագավորի ամառային նստավայրն էր։ Քրիստոնյա են դառնում սանատրուկ թագավորի դուստր Սանդուխտը, պալատականներից ոմանք և շատ այլ մարդիկ։ Սանատրուկը հալածանք է սկսում քրիստոնյաների դեմ, այնքան շատ քրիստոնյա է բանտարկվում, որ անգամ հանցագործների համար տեղ չի լինում։ Իսկ կույրատելությամբ սանատրուկը շատ քրիստոնյաների հետ մահապատժի է ենթարկում նաև իր դուստր Սանդուխտին, որը չնայելով հոր աղաչանքներին և սպառնալիքներին հրաժարվում է ուրանալ քրիստոսին։ Որոշ ժամանակ անց նահատակվում է նաև Թադևոս Առաքյալը։ Մինչ այդ Հայաստանում իր առաքելություններ սկսել Բարթուղիմեոս Առաքյալը, որ մինչև Հայաստան գալը քարոզել էր փրկության ավետարանը Հնդկաստանում և Պարսկաստանում։ Հետևելով Առաքյալի ուսուցումներին, քրիստոնյա է դառնում նաև սանատրուկ թագավորի քույր Ոգուհին։ Քրիստոնեությունը հալածող թագավորի հրամանով Սուրբ Բարթուղիմեոս Առաքյալը, ինչպես նաև Ոգուհին, ձերբակալվում և բազմաթիվ չարչարանքներից հետո մահապատժի են ենթարկվում այլ քրիստոնյաների հետ։ Մեր թվարկության 40-ից մինչև 301 թվականները Հայաստանում հալածվեցին և նահատակվեցին Սուքյասյան իշխանական տոհմից շատերը, Ոսկյանք և այլք։ Սակայն նահատակների փոխարեն ավելի շատերն էին հավատում Քրիստոսին, որոնց մեջ շատ պալատական և անվանի մարդիկ էլ կային։ Քրիստոսին դարձած հայերը թե Հայաստանում և թե հարևան ազգերի մեջ ավետարան էին տարածում, անտեսելով հալածանքն ու դժվարությունները։ Իրավիճակը փոխվեց, երբ 287 թվականին Հռոմից վերադարձած Խոսրով II որդի տրդատ III թագավորը ապաշխարեց։ Գահակալման առաջին տարիներին տրդատ III-ը հոր և հռոմեական կայսր Դիոկղետիանոսի օրինակով հալածել է քրիստոնեության հետևորդներին։ Խոշտանգել է իրեն հավատարմորեն ծառայած քրիստոնեության ջատակով Գրիգորին, Սուրբ Գրիգոր Լուսավորչին, և իմանալով, որ նա իր հորը սպանած անակ Պարթևի որդին է, հրամայել է նրան գցել Արտաշատի արքունի բանտի մահապարտների գուբը, հետագայում այնտեղ կառուցվել է խոր վիրապի վանքը։ 301 թվականին տրդատ III-ի հրամանով վաղարշապատի մերձակայքում սպանվել են Հռոմի կայսրի հետապնդումներից Հայաստան փախած թվով 70 քրիստոնյա կույսերից և սրբերից 36-ը, Հռիփսիմեն, Գայանեն և այլք։
ըստ Ագաթան Գեղոսի, այդ պատճառով թագավորն ու նախարարները պատժվել են տիրոջ պատուհասով։ Արքան և նախարարները դիվահարվել և Արաքսի շամուտներում անասնակերպ թափառել են։ Այս ժամանակ Գրիգորն արդեն 13 տարի գծված է եղել Խորվիրապի մահապարտների պատժագուբը։ Տրդատի քույր Խոսրով դուխտը 7 անգամ նույն երազն է տեսնում, թե միայն Գրիգորը կարող է բժշկել դիվահարներին։ Սկզբում իշխանները թերահավատորեն առարկում են, թե Գրիգորի միայն ոսկորները մնացած կլինեն։ Բայց 7-րդ անգամ Խոսրով դուխտին զգուշացվում է, որ եթե չհանեն Գրիգորին Խորվիրապից, ապա Աստծո պատժից ձերծ մնացած իշխաններն էլ կդիվահարվեն։ Այս անգամ վախից տեղի են տալիս և գնալով Խորվիրապ ապշում են 13 տարի կարիճներով և օցերով լցված մահապարտների գուբում Գրիգոր լուսավորչին ողջ գտնելով։ Վաղարշապատ բերված Գրիգորը նախ աղոթքով վերադարձնում է դիվահարների զգաստամտությունը, բժշկում է նրանց ձեռքերը, պատվիրելով հավաքել խոշտանգված կույսերի մարմինների մասերը և սեփական ձեռքերով թաղել նրանց, ապա անսալով տրդատ երրորդի ու ցավագարների աղաչանքին վերջնականապես բուժում է նրանց։ Արդեն ապաշխարած ու դարձի եկած թագավորը եռանդուն մասնակցել է Սրբոց Ռեպսիմյանց, Սրբոց Գայանյանց կույսերի և Սուրբ Մարիանեի նահատակման վայրերում 3 վկայարանների և Էջմիածնի մայր տաճարի կառուցմանը։ Այսպիսով կարող ենք ասել, որ մինչև 301 թվականին պետականորեն քրիստոնեության ընդունումը, Հայաստանում մոտ 250 տարիների ընթացքում նահատակվել են Քրիստոսի 2 առաքյալներ և քրիստոնյա դարձած իշխանազուն և այլ հարյուրավոր անմեղ տղամարդիկ և կանայք։ Տրդատը գահակալել է մինչև 330 թվականը, որից հետո գահնանցել է Խոսրով Կոտակին։ Խոսրովից 330-ից 338 թվականներ, հետո գահին է բազմել նրա որդի Տիրանը 338-ից 350 թվականներ։ Նա դեռևս հեթանոսական սովորություններով ապրող արքա էր, ինչի պատճառով էլ սրվել են արքայի և Գրիգոր լուսավորչի թոռ Հուսիկ կաթողիկոսի հարաբերությունները։ Հետագա իրադարձությունները և այն մարգարեությունը, որի մասին խոսելու ենք, ամբողջությամբ վերցված են հայ պատմիչներ Մովսես Խորենացու և Փավստոս Բյուզանդի հայոց պատմություն աշխատություններից առանց հավելումների։ Երբ Խոսրով թագավորը մեռավ, մեծ հայք աշխարհի թագավորական իշխանությունն ստանձնեց Խոսրովի որդին Տիրանը։ Նույնպես և Մանուկ, Սուրբ Հուսիկը հաջորդեց ու գրավեց հայոց հայրապետների տեղը։ Սա իր վրդանես հորից ժառանգել էր առաքելական ընթացքը, հատկություններով հորը նման որդի դառնալով ամեն բանում, իրեն ամբողջովին և հրեշտակային վարքով էր հանդես բերում, ամեն ինչ կատարում էր Աստծուց պարգևված շնորհով։ Նա հովվում էր Քրիստոսի բանավոր հոտը և խրատում էր ավետարանի պատգամներով։ Նա տարիքով դեռ Մանուկ էր, բայց առույգ, բարձր հասակով, դեմքի սքանչելի գեղեցկությամբ և չքնակ, որի նմանը երկրում ուրիշ տեղ չէր գտնվում։ Հոգով մաքուր էր և պայծառ, աշխարհիկ բաներով բնավ չէր զբաղվում, այլ իբրև Քրիստոսի քաջ սպառազեն, իբրև առաջամարտիկ, Մանուկ հասակից ի վեր արհամարում էր դրանք, աներևույթ թշնամուն հաղթել սպառնալով։ Նա մարդկանց նկատմամբ բոլորովին անաչառ էր, և Սուրբ Հոգու պատգամը կրում էր ինչպես մեջքին կապած սուր, իսկ շնորհատուր հոգին նրան լցրեց գիտությամբ, որ աղբյուրի նման ոռոգում էր մարդկանց ականջները և սրտերը։ Իսկ Տիրան թագավորը և մյուս ավագ նախարարներն ու ամբողջ երկիրը ամենևին չէին վարվում Աստծո կամքով, խելացի կյանք վարելով։ Մանավանդ թագավորն ու իշխանները առավելապես անխտիր սպանություններ էին գործում, զուր տեղը անմեղ արյուն թափում և ուրիշ շատ մեղքեր էին գործում, նրանք ուշք չէին դարձնում տիրոջ հրամաններին։ Այս պատճառով երանելի Հուսիկ հայրապետը շարունակ նրանց դիմադրում էր, պատմում էր աստծոբարկության, հավիտենական տանջանքների, վերջին դատաստանի անշեշ հրի մասին և բողոքում էր։ Այնքան երկյուղած էր տիրոջից, որ ոչինչ էր համարում թագավորի սերը կամ նրա ահը։ Այսպես նա հանդիմանում էր ու խիստ պատուհասում նրանց անօրինության, պոռնկության, արվագիտության, արյունահեղության, զրկողության, հափշտակության, աղքատատեսության ու սրանց նման ուրիշ շատ մեղքերի համար։
Տիրոջ օրենքով սաստելու պատճառով միշտ թշնամի էր համարվում նրանց, որոնք այդ օրենքից դուրս էին գալիս։ Եվ ահա մի անգամ, տարեկան տոնի մի օր, Տիրան թագավորը մյուս ավակների հետ եկավ, որ եկեղեցի մտնի, իսկ նա դեմ դուրս գալով ասաց. «Արժանի չես, ինչու ես եկել, ներս մի գա»։ Ուստի նրան ծեցեցին հենց այնտեղ եկեղեցու մեջ, Աստծո քահանայապետ Սուրբ և Երանելի Մանուկ Հուսիսը բրածեց լինելով, ճաղճախված, խոշտանգված, կիսամահ գցվեց մնաց։ Նրան վերցրին արքունական եկեղեցու պաշտոնյաները, մեծ ծոպ գավառի արքունի բնաբեղ բերդից բերին հասցրին տարանաղյած գավառի Թորդան գյուղը, որտեղ քիչ ժամանակ անց վախճանվեց ու թաղվեց Գրիգորի և իր հայրերի մոտ։ Որոշ ժամանակ անցնելուց հետո, երբ Երանելի Հուսիսը բրածեց լինելով մեռավ, հայ լեզվով խոսող թորգոմական աշխարհը անառաջնորդ մնալով կույրերի նման մոլորվեց։ Նրանց տրվեց մոլորության հոգի, աչքեր, որ չտեսնեն, ականջներ, որ չլսեն, և սիրտ, որ չհասկանան և չդառնան ապաշխարության։ Ուստի ոչ խելացի խրատի էին լսում և ոչ հնազանդվում էին առաջնորդների քարոզած աստծո պատգամներին, այլ նրանց հանդիմանական խոսքերի համար նրանց ատում էին, հալածում և սպանում։ Եվ հենց այս անպիտան ու անմիտ թագավորության ժամանակ, այն Տիրան թագավորի օրերում, հենց նրան նայելով չարություններով բոլոր դարերից գերազանցեցին։ Ամենամեծ չարությունն այն էր, որ իրենց գլխավորին և առաջնորդին բրածեց անելով սպանեցին, և այնուհետև ամեն ոք վարվում էր իր ուզածի պես, որովհետև այլևս չկար մեկը, որի հանդիմանությունից քաշվեին, որ նրանց արգելք դներ անօրեն ճանապարհով գնալու։ Աստծո կողմից էլ նրանք անուշադրության մատնվեցին, իրենց կամքին, իրենց սրտի ցանկություններին հետևեցին, որովհետև չկար ոչ առաջնորդ և ոչ էլ քահանայության գլուխ։ Բայց նրանք անփույթ չգտնվեցին մի մարդ ընտրել, ոչ թե նրա համար, որ իսկապես իրենց հովիվ ու առաջնորդ լինի, ժողովրդի հոտապետ դառնա, այլ փնտրում էին այնպիսի մեկին, որ իրենց զրուցընկեր լինի և իրենց ուզածի պես կառավարի։ Այն ժամանակ թագավորը, իշխանները և ամբողջ Հայոց աշխարը խորհուրդ արին, թե ով է արժանի այդ պաշտոնին։ Այս ժամանակ դեռ կենդանի էր Սուրբ և Մեծ Ծերունի Դանիել քորեպիսկոպոսը, մի սքանչելի մարդ։ Սա եղել էր Մեծ Գրիգորի աշակերտը և նշանակված էր վերակացու ու գլխավոր Տարոն Նահանգի եկեղեցիների կարգադրիչ, տեսուչ և հոգաբարձու էր Մեծ Հայքի բոլոր եկեղեցիներին ամենտեղ, նա նույնիսկ Պարսկաստանի կողմերում, օտար վայրերում քրիստոնեություն քարոզեց և անթիվ մարդիկ մոլորությունից դարձրեց։ Սա ազգով ասորի էր և քորեպիսկոպոսական աստիճանի ձեռնադրությունն ստացել էր Մեծ Գրիգորի ձեռքից այն ժամանակ, երբ Գրիգորը կործանեց Հերակլի, այսինքն Վահագնի Մեհեանի բագինները աշտի շատ կոչված տեղում, որտեղ և հիմք դրեց առաջին Սուրբ եկեղեցու։ Սա զարմանալի մարդ էր, մեծամեծ հրաշքներ էր գործում մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Առանց կոշիկները հանելու, ոտքով քայլելով անցնում էր գետերի ջրերի վրայով, և կոշիկները չէին թրջվում։ Ձմեռվա օրերին, երբ խոր ձյունը կուտակված դիզված էր լինում լեռների վրա և նա կամենում էր այսպիսի ժամանակ այսպիսի լեռներով ճանապարհորդել, ձյունը հանկարծակի ցամաքում էր նրա առաջ, սև հողը բացվում։ Եվ երբ կամենում էր մի հեռուտեղ գնալ, առանձնեղության սլանում անցնում էր փայլակի նման, կարծես թե թրջելով իսկույն այնտեղ էր լինում, ուր կամենում էր գնալ։ Մեռելներին հարություն էր տալիս, հիվանդներ բժշկում և դեռ սրանցից ավելի մեծ հրաշքներ էր գործում, որ նույնիսկ գրով հնարավոր չէ նկարագրել։ Նրա բնակատեղին անմարդաբնակ լեռներում էր, բայց մարդկանց կարիքները անտես չէր անում։ Նա մի զգեստ էր կրում, շուրջառ և սանդալներ, նա կերակրվում էր բանջարներով ու արմատներով, մինչև անգամ գավազան չէր գործածում, աստվածային խոսքի կողմից այնչափ հզոր էր, որ ինչ աստծուց խնդրում էր, ստանում էր, ինչ որ ասում էր, այնպես էլ լինում էր։ Արդ, մեծամեծ նախարարները միտեղ հավաքվելով ժողով կազմեցին, խորհուրդ արին և թագավորին համոզեցին, որ ծերունի Դանիելին բերեն իրենց կողմը, որպեսզի նրան իրենց գլուխ և առաջնորդ նշանակեն և նա նստի հայրապետական աթոռը։ Նրա մոտ ուղարկեցին Սահարունյաց տոհմի Զոմն իշխանին, Վանանդի Արտավան իշխանին, Ամատունյաց տոհմի Կարեն իշխանին և Դիմաքսյան տոհմի Վարազ իշխանին։ Այս նախարարները եկան, նրան գտան եկեղյաց գավառում,
թիլ գյուղի եկեղեցում, որտեղ նա զբաղված էր Աստծո սպասավորության գործով։ Նրան առան բերին աղձնյաց գավառի բարայեջ ավանը, Տիրան թագավորի մոտ, և երբ մեծ Դանիել քորեպիսկոպոսը Տիրանին ներկայացավ, իսկույն սկսեց մեղադրել ու հանդիմանել։ Նա առաջ եկավ, սկսեց խոսել ասելով. «Ինչու դուք մոռացաք ձեր արարիչ Աստծուն, նրա ձեզ ցույց տված գութը, հրաշքները և խրատները, որ կատարեց ձեր հայրերի ու ձեր հանդեպ, իսկ դուք էլ դարձաք ձեր նախնիների մոլար կրապաշտության, ատելության, ագահության, զրկողության, աղքատներին հարստահարելու, պորնկության, նենգության, միմյանց զրկելու, սպանությունների, դուք թողիք ձեր բարեր Արաստծուն, որ ձեզ ոչնչից ստեղծեց ու հաստատեց և մոլորվելով նրանից օտարացաք. Իսկ նա, ում որ արժանավոր գտավ և իր հարությանը պատրաստված, նրանց ընտրեց, սովորեցրեց և արձակեց իբրև քարոզիչներ, կոչնակներ և հրավիրակներ ձեզ դեպի փրկության լույսը հրավիրելու. Բայց դուք թողիք Աստծուն և կրկնեցիք ձեր նախկին չարիքներն ու ձեր հայրերի մեղքերը գերազանցեցիք, ինչպես որ ձեր հայրերը չարչարելով սպանեցին սուրբ հայրերին, չկամենալով օգտակար խրատը լսել նրանցից, այնպես էլ դուք նրանց որդիներին ու ժառանգներին, նրանց գործակիցներին և նմանվողներին սպանեցիք, որոնք ձեր հանցավոր գործերին համաձայն չէին. Սուրբ Մանուկ Հուսիկին, ձեր հայրապետին, Թադևոս Առաքյալի և նրան նմանվող Գրիգորի վիճակի վիճակակալին ու աթոռակալին, դուք հրեական վարմունքին ու օրինակին հետևեցիք, նրանց սպանություններին, զրկողություններին, ինչպես որ նրանք, անխրատ լինելով, իրենց առաքյալներին ու մարգարեներին կոտորեցին, նրանց պես արեցիք և դուք։ Արդ, ձեր այսքան ստությունների ու պղծությունների պատճառով Տերը ձեր թագավորությունը, քահանայապետությունը ձեզանից կվերացնի։ Դուք կցրվեք ու կբաժանվեք, ձեր սահմաններն էլ Իսրայելի նման ցրիվ կգան։ Դուք կմնաք անտեր, անխնամ, ոչ ոք ձեզ չի խնայի, դուք խաշներ կդառնաք, որոնք հովիվ չունեն։ Ինչպես հոտ կմատնվեք գազանների ձեռքը, ձեր փարքերից կզրկվեք, օտար թշնամիների ձեռքը կմատնվեք իբրև գերի, նրանց ծառայության լծի տակ կընկնեք, և այս ծառայության լուծը երբեք ձեզանից չի վերանա, չի պակասի, ձեր պարանոցից երբեք չի պակասի ծառայության, չարաչար ստրկության լուծը, ձեր ցանկությունների մեջ հալումաշ կլինեք։ Ինչպես որ Իսրայելը պատարվեց և այլևս չկարկատվեց, այնպես էլ դուք կցրվեք ու կկործանվեք, ձեր վաստակները ուրիշները կվայելեն, ձեր բարիքները ուրիշները կուտեն, և չի լինի մեկը, որ ձեզ փրկի, Տերը չի քաղցրանա, ձեզ չի նայի, ձեզ այլևս չի փրկի։ Բայց դուք ինչու ինձ կանչեցիք, որ ելնեմ գամ ձեզ մոտ, այս էիք դուք կամենում ինձանից լսել։ Բայց ես թեկուս այս ամենը ձեզ չպատմեի, այնու ամենայնիվ այս բոլորը պետք է ձեզ պատահեր, որովհետև դուք սպանեցիք այն արդար Մանուկ Մեծ Հուսիկին, ձեր առաքինի առաջնորդին, որ Գրիգորի զավակի տնից էր։ Այո, այս բոլորը ձեզ պիտի պատահի, որովհետև Տերը այսպես ինձ ցույց տվեց, այլ որ դուք մարդ ուղարկեցիք ինձ մոտ, ինձ կանչեցիք, թե եկ, մեզ ղեկավար և առաջնորդ եղիր, ես ինչպես առաջնորդ լինեմ նրանց, որոնք տիրոջը չեն հետևում, կամ ինչպես ղեկավար լինեմ միազգի, որին Տերը լքեց, ինչպես կարող եմ ես ձեռքերս բարձրացնել առաստված աղոթելու այն մարդկանց համար, որոնց ձեռքերը շաղախված են տիրոջ սրբերի արյունով, կամ ինչպես աղոթք ու պաղատանք մատուցեմ նրանց համար, որոնք թիկունքները դարձրին դեպի Տերը և ոչ երեսները, կամ ինչպես բարեխոս լինեմ նրանց համար, որոնք ըմբոստացան, կամ ինչպես Աստծուն հաշտեցնելու խոսք ասեմ նրանց համար, որոնք նրանից փախել են և չեն ուզում ետ դառնալ, որոնց համար Տերն ինքը պատրաստել է այս բոլոր չարիքները այն պատճառով, որ ասացիք, թե Տերը չի տեսնում։ Այս բոլորը և սրանց նման ուրիշ բաներ ասաց ծերունի Դանիել քորեպիսկոպոսը Տիրան թագավորի, իշխանների, պետերի և բոլոր զորքերի առաջ։ Եվ մինչ նա ասում էր այս ամենը, թագավորն ապշած, զարմացած լուր լսում էր։ Եվ երբ այս բոլորը լսեց, զայրացավ, բռնակալական չար ու դառն ցասումով բորբոքվեց, հրամայեց անմիջապես նրան խեղտամահ անել։
սպասավորները հրամանը լսելով իսկույն կատարեցին։ Թեպետ մեծամեծ ավակ նախարարները շատ հորդորեցին թագավորին, որ չար կամքը չկատարի, բայց նա այնքան դառնացած էր սրտով, այնքան զայրացած էր, որ նրանց չլսեց։ Պարանը վիզը գցելով խեղդամահարին։ Այսպես վախճանվեց Սուրբ Դանիելը, և բազմաթիվ մարդիկ, որոնք նրան ճանաչում էին ու գիտեին, նրա մարմինը վերցրին և ուզում էին մեծարել Քրիստոսի Սուրբ Վկաների ոսկորների հետ։ Բայց ինքը, Դանիելը, երևաց իր աշակերտին, Եպիփանին, որ մի սուրբ մարդ էր, և հայտնեց, որ իր ոսկորները չպատվեն, ինչպես ուրիշներինը, այլ տանեն հողի տակ թաղեն այնտեղ, որտեղ ինքը կամեցավ և հրամայեց։ Դանիելը երազում այսպես ասաց. Եթե տերունական մարմինը երկու օր գերեզմանում ծածկվեց մինչև երրորդ օրը, երբ բարձրացավ իր հոր մոտ, որ չափ ավելի պետք է, որ մեր մարմինները հողի տակ ծածկվեն։ Ուստի նրա մարմինը վերցրին նրա սիրելի սուրբ աշակերտները, որոնցից գլխավորը կոչվում էր Շաղիտա, որ նրանից նշանակված էր կորդված աշխարի վարդապետ, և երկրորդը Եպիփան, որ դարձյալ նրա կողմից նշանակված էր ուսուցանող աղձնիքի և մեծ ծոփքի, նրանց հետ էին նաև բանակի հոգևոր պաշտոնյաները։ Սրանք մարմինն առան, տարան Տարոն, ուր նրա բնակության խցիկն էր գտնվում, որ հայոց մայր եկեղեցին էր, այն աղբյուրի մոտ, որտեղ Գրիգորը մկրտում էր աշխարհիկ զորքի բազմությունը, հացյած դրախտ կոչված տեղում։ Այստեղ հողի տակ ծածկեցին Սուրբ Դանիելի մարմինը, ինչպես որ առաջուց տեսած երազում նրանց հրամայել էր։